Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ուրեմն իմ վերջին ուղիղ եթերից հետո, ճիշտն ասած, այդ կոմունալների թեմայով մի հատ բանաձև եմ մտածել և հիմա ուզում եմ այդ բանաձևի շուրջ խոսեմ ձեզ հետ և այս խոսակցության մեջ ինձ հնարավոր է անհրաժեշտ լինի Աննա քո օգնությունը, այստեղ Աննա, ինչի որովհետև մի քիչ թեման մի քիչ տենց խառն է, օրվա վերջը, տենց կարող եմ մի քիչ խառը բան անեմ, եթե հետևի մտքից, եթե ինչ-որ բան բաց թողեմ, դու ինձ հարցեր տու, որ բան անեմ, պատասխանեմ։ Ուրեմն այս կոմունալների հետ կապված ամենակարևոր պրոբլեմներից մեկը ի սկզբանե, երբ որ մենք միջոցառումները ընդունում ենք, դեռ չգիտեմ ինչքան առաջ, ամենակարևոր խնդիրը հետևյալն է, տեղորոշել այն մարդկանց, ովքեր ունեն կոմունալ աջակցության կարիք։ Սա թվում է թե մի հատ պարզ պրիմիտիվ հարց է, չէ, ինչ կա տեղորոշելու, բայց հարց, ոնց գտնենք, կառավարության որոշման մեջ պետք է գրել, այս ծրագրից օգտվում են այն մարդիկ, ովքեր ու նկարագրել այդ մարդկանց։ Հիմա ոնց նկարագրենք այդ մարդկանց, ովքեր ռեալ այդ օգնության կարիքը ունեն։ Թվում է թե պարզ պրիմիտիվ հարց է։ Առաջին միտքը, որ գալիս է, հետևյալն է, որ պարզ է նրանք, ովքեր քիչ են օգտագործում հոսանք, ենթադրաբար նրանք սոցիալապես անապահով վիճակում գտնվող մարդիկ են եւ առաջին հերթին պետք է տենց անել եւ մենք 11-րդ միջոցառման մեջ հենց այդպես էլ արեցինք, գրեցինք նրանք, ովքեր գազ փետրվար ամսին հոսանք օգտագործել են 5000 դրամ միջև, նրանց ծախսերի 50%-ը տալիս ենք, իսկ նրանք, ովքեր էլեկտրական հոսանքը միջև 5000 դրամ, գազը մինչև 15000 դրամ, հիմա եթե թվերը մի քիչ խառնեմ, 50%-ը տալիս ենք։ Հիմա թվում է, թե մենք գտել ենք շահառուների թվին, չէ, նույնիսկ աղմուկ եղավասցին լա, հետո մինչև 5000 դրամ են գրել, ասել են հետո 1000 դրամի օգտագործում։ Սկսեցին ասել, որ այս ինչ աղմուկ է բան, բայց պարզվեց, որ լիքը մարդ կա, որ մինչև 1000 դրամի է օգտագործում։ Մեր առաջին միտքն է, որ իրենք սոցիալապես անապահով ժողովուրդն են, չէ, բայց ինչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ կատեգորիայի տակ մտնում են մարդիկ, ովքեր Դիլիջանում դաչա ունեն, օրինակ, ասենք, այս ամսվա ընթացքում քիչ են գնացել, ընդամենը 1000 դրամի հոսանք են ծախսել, եւ այդ օգնությունը գնաց նաեւ իրանց։ Իհարկե կային նաեւ բնականաբար սոցիալապես անապահով մարդիկ, բայց այս ծրագրով մենք 700 քանի միլիոն դրամ ծախսեցինք, մեր հույսն էր, որ այդ մենք 700 քանի միլիոն դրամ ծախսելով սոցիալապես անապահովներին օգնենք, բայց մենք օգնեցինք նաեւ Դիլիջանում դաչա ունեցող մեր հայրենակիցներին։ Հարցը ինչի, որ մենք չենք ուզում իրանց օգնել։ Հարցն է, որ իրանք այդ բանի 500,000 կամ 2000 դրամի օգնության կարիքը չունեն, եւ մենք խնդիր ունենք գտնել նրանց, ովքեր բան են անում, ունեն դրա կարիքը։ Հաջորդ միջոցառումով 12-րդ միջոցառումով ասենք հոսանքը մինչև 10000 դրամ օգտագործողներին, իսկ գազը մինչև 30000 դրամ օգտագործողներին էլի աջակցում ենք փետրվար ամսին ծախսածի 30%-ի չափով։ Էլի այստեղ էլի սրտներս կախեր, որ մենք էլի տենց կատեգորիայի մարդիկ, օրինակ, մարդ երկու հատ տուն ունի, ամսվա կեսը մի տանն է եղել, մյուս կեսը այն մյուս տանն է եղել, կամ 3 հատ տուն ունի, օրինակ տենց տներով ա եղել, մենք իրան օգնեցինք։ Իր այդ օգնեցինք նաև իրական կարիք ունեցողին, բայց քանի որ նաև ստիպված էինք օգնել նաև նրան, ով որ դրա կարիքը չունի, դրա համար այն նրա ուղղված օգնությունը, ով որ դրա կարիքը ունի, եղավ ընդամենը 30%-անոց։ Հետո որ հասկացանք, որ մեկա սրանով էլ խնդիրը չի լուծվում, այսօր մենք նոր որոշում ընդունեցինք, որ հոսանքը միջև 25000 դրամ կներես 10001 դրամից միջև 25000 դրամ օգտագործողներին, իսկ գազը 30-ից 40000 դրամ օգտագործողներին էլի 30%-ով փոխհատուցում ենք։
Արփի ջան, մի վարքյան կսպասես։ Մի վարքյան սպասի։ Հիմա այստեղ էլի նույն խնդրեմը կա, որովհետև այսօրվա իմ զանգերի մեջ կային մարդիկ, որ իրոք ասենք հոսանքի փետրվարի համար 25000 պարտք ունեին, բայց իրանք սոցիալապես այդքան չեն կարող, մի վիճակի չեն վճարել, բայց մյուս կողմից էլ կան մարդիկ, ովքեր 25000 են ծախսել, որովհետև դա նորմալ ծախս է համարվում, բայց դրա կարիքը չունեն։ Այսինքն մեր կամ հա, թվում է թե շատ པարզ բան է։ Վերցրեք ում անջատած է ցուցակը, ում անջատած է հոսանքը, բոլորի փողը տվեք։ Թվում է թե շատ པարզ լուծում է, չէ՞, բայց այդտեղ երկու խնդրեմի առաջ են կանգնում։ Ասում ենք, բայ այն մարդը օրինակ, որ տարել է, ենթադրենք, իր նշանի մատանին վաճառել է եւ փակել է իր էլեկտրական էներգիայի պարտքը, իսկ մյուս հարևանը այդ նշանի մատանին էլ չունի, չի փակել։ Մենք նրան ով որ չունի, օգնում ենք, իսկ նա ով վերջին մատանին տվել է, իրան չենք օգնում, ասում ենք դե դու փակել ես, արդեն ավարտի։ Այդտեղ էլ է անարդարություն։ Կամ ասում ենք բոլորին փակում ենք, այսօրվա իմ զանգերին ցույց տվեցին, որ մարդիկ կան, որ իրականում թյուրիմացաբար են այդ ցուցամարտիկ ասում են, չէ, մեր հոսանքը անջատած չի։ Բայց հիմա պետական բազաներում իրանք նշվում են որպես հոսանքը անջատած մարդիկ։ Էլի տեսդե, հա, թվում է թե ասում ենք բան, պարչի բաներին օգնենք, մեր նպաստառումներին օգնենք։ Բայց նպաստառումները ի սկզբանե էլեկտրական հոսանքի եւ գազի համար ունեն հսկայական զեղչեր։ Այսինքն ուրիշներից օրինակ էլեկտրական հոսանքը մոտավորապես 10 դրամով ավելի էժան է իրանց համար։ Նու ինչ որ մի չափի։ Բացի այդ, մենք 13-րդ միջոցառումով իրանց հոսանքի համար արդեն մինիմում 5000 դրամ արդեն օգնել ենք։ Այսինքն մեր ամենամեծ խնդիրն է, որ մենք չենք կարողանում գտնել շահառուին, որ գտնում ենք, իր հետ մոտավորապես 30%-ով օգնում ենք նաև այն մարդուն, ով որ այդ օգնության կարիքը չունի։ Հիմա այսօր ես երբ որ այս ամեն ինչի մասին խոսեցի, այնտեղ ասացի սիրելի հայրենակիցներ, ովքեր որ այդ օգնության կարիքը չունեն, խնդրում եմ իրանց թող այդ գումարի չափով մեկ փոխանցել ենք իրանց բաժանորդային հաշվին, իրանք չեն կարա այդ օգնությունից հրաժարվեն։ Ես ասացի խնդրում եմ ձեր գրպանից, ովքեր չունեն այդ օգնության կարիքը, խնդիր չունեն։ Խնդրեցի ասացի բան արեք, կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին բան արեք, փոխանցեք, այդ եթերից հետո բազմաթ ուրիշ գաղափար եկավ, որը ինձ միջև մի տանջում է, ես համոզված եմ, որ դա ավելի լավ գաղափար է։ Հիմա այս մեր բոլոր բաներով, ծրագրերով մենք իհարկե բաժանորդների 90%-ին աջակցել ենք, բայց բաժանորդների 90%-ին աջակցել ենք Հա, 90%-ին չես մոռանում, չէ, որ բան բաց թողեմ, 90%-ին աջակցել ենք, բայց այդ 90%-ի մեջ 40 կամ 30% այդ աջակցության կարիքը չունի, իսկ այն 70%-ին ում աջակցել ենք, մի մասին աջակցել ենք այնքան, ինչքան անհրաժեշտ է, իսկ մյուս մասը մի քիչ ավելի շատ աջակցության կարիք ունի, քան մենք իրանց աջակցել ենք։ Հիմա ենթադրենք այն մարդկանց, ովքեր այդ աջակցության կարիք չունի, ես այսօր նախորդ եթերում ասում էի, ձեր գրպանից այդ գումարի չափով կորոնավիրուսի հիմնադրամին փոխանցեք։ Բայց հիմա ուրիշ գաղափար եկավ։ Ասում եմ ժողովուրդ ջան, այդ ձեզ ոչ անհրաժեշտ աջակցության չափով ձեր գրպան, հիմա այդ աջակցության չափը, ասենք օրինակ 25000 դրամ, եթե դուք փետրվարին վառել եք հոսանք, հիմա 2 շաբթի, 3 շաբթի մաքսիմում ձեր հաշվին 7500 դրամ փոխանցվելու է։ Բայց եթե դուք այդ 7500 դրամի կարիքը չունեք, դուք ինքներդ արդեն մենք ձեր տեղը ձեր 7500 դրամը փակել ենք։ Այդ 7500 դրամը ձեր գրպանից նայեք օրինակ ձեր շենքում, ձեր բակում, ձեր ծանոթների մեջ, ձեր բարեկամների մեջ, ով կա, որ այդ 7500 դրամի կոմունալ ծախսի կարիքը ունի, տարեք իր տեղը վճարեք։
Եվ դրանով կստացվի դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության տված 4.5 միլիարդ դրամ ենք մենք տվել։ Այդ 4.5 միլիարդ դրամով մենք 100%-ով փակում ենք այն մարդկանց կոմունալները, ովքեր դրա կարիքը ռեալ ունեն, բայց մենք դե յուրե ենք դրանով, այսինքն թիվը հերիք է, բայց մենք չենք կարողացել փակել, որովհետև իրանց նույնականացնելու խնդրեմ ենք ունեցել։ Եվ հիմա իրանց հետ ձեզել են կոնկրետ, ժողովուրդ ջան, նրանց ովքեր այդ օգնության կարիքը չունեն։ Մեկին 7000 դրամ, մեկին 5000 դրամ, մեկին 4000 դրամ։ Հիմա իմ ասածը էսա, եթե դուք այդ օգնության կարիքը չունեք, ուղղակի ձեր գրպանից նայեք ով կա շրջապատում, միջավայրում մարդ ով դրա կարիքը ունի, իրանց կոմունալի ծախսը տարեք բան արեք, վճարեք, որովհետև ձեր հաշվին արդեն մենք 7500 դրամ դրել ենք։ Սա է գաղափարը եւ սա կլինի իսկապես սոցիալական կոմունալ համերաշխություն։ Որտեւ հիմա մենք ենթադրենք, եթե նույնիսկ ոչ թե 4.5 միլիարդ դնեինք, այլ 10 միլիարդ դնեինք, ելի նույն բանաձևն էր գործելու։ Այսինքն այդ մեր դրած 10 միլիարդի մոտավորապես 20-30%-ը գնալու էր այն մարդկանց, ովքեր դրա կարիքը չունեն։ Եվ հետեւաբար այսօր մենք այնքան փող ենք տվել կոմունալներին, որ խնդիրը 100%-ով փակում է, բայց դե ֆակտո 100%-ով չի փակում, որովհետև շահառուներին նույնականացնելու խնդիր ունենք։ Այս մասը պարզ եմ, ես հասկանալի է, չէ՞։ Հիմա եթե մենք ձեզ տվել ենք 7500 դրամ կամ գազի դեպքում ավելի շատ 12000 դրամ ենք տվել, որի կարիքը դուք չունեք, իմիջիալոց եթե դուք նույնիսկ փետրվարի պարտքը փակել եք, այսինքն պարտք չունեք, մեկա ձեր հաշվին որպես կանխավճար մեր տված փողը նստելու է։ Մեծ գումար կանխավճար է տրվել պետության կողմից։ 4.5 միլիարդ։ Քան ամբողջը կանխավճար էր։ Չէ, մի րոպե, ով որ պարտք է, այդ 30%-ի չափով իր հաշվին պարտքն է փակել, բայց եթե մարդկա փետրվարը եթե մարդը փակել է, ասենք 40000 դրամի գազ ավառել, փակել է, 0 պարտք է։ Մեկա մեր փոխանցումով 12000 դրամ իր հաշվին նստում է որպես կանխավճար։ Այսինքն այդ 12000-ը ինքը առաջիկա ամիսներին կարա չվճարի կամ 12000 դրամով պակաս վճարի։ Հիմա եթե մարդը սոցիալական խնդրեմ չունի, ինչ եմ ասում եմ դուք արդեն ձեր հաշվին այդ փողը նստած է։ Հաշվեք ձեր կառավարության տված փողը նստել է ձեր գրպանին։ Դուք ձեր գրպանից տարեք, նայեք ձեր շրջապատում ով կա, ծանոթա, բարեկամա, շենքի հարևանա, որը դուք տեսնում եք, որովհետև ձեր աչքը ավելի սուր է, կառավարությունը չի կարող ձեր բոլոր հարևանների միաժամանակ տեսնի գնահատի օբյեկտիվ իրանց սոցիալական վիճակը։ Դուք տեսնում եք, տարեք ձեր հարևանինը վճարեք։ Ընդ որում ձեր հաշվին չի դա, կառավարությունը արդեն ձեզ տվել է այդ փողը։ Խնդրում եմ դարձրեք այս գործի մեջ կառավարության դաշնակիցը, որպեսզի այդ հարցը 100%-ով փակենք։ Ընդհանրապես